Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այս դասում մենք կիմանանք, թե ինչ է VIM Text Editor-ը և ինչպես կարող ենք այն օգտագործել մեր Linux server-ի ներսում։ Ուրեմն VIM-ը դա անվճար և open source text editor է, որը աշխատում է ձեր տերմինալի ներսում, սա շատ հաճախ օգտագործվում է web server-ներում, քանի որ այնտեղ գրաֆիկական user interface չկա, և VIM-ը կարելի ասել ամենատարածված editor-ներից է, որը աշխատում է տերմինալից։ Իհարկե նաև այլ ծրագրեր կան, նույնպես օրինակ Nano Text Editor-ը, սակայն VIM-ը շատ ավելի հարմար է և ավելի արագ կարող եք աշխատել դրանով, եթե մի քանի քմանդներ այսպես ասած սովորեք։ Եվ ինչպես տեսնում եք այս ձեր ձախ հատվածում, այն աշխատում է տերմինալի ներսից, այսինքն կարող եք բացել և ֆայլերը edit անել տերմինալից, մենք իհարկե հիմա սա կտեսնենք իրական օրինակի վրա, և մենք հիմա մեր Windows մշինից Party միջոցով կկպնենք մեր սերվերին և ընտեղից կաշխատացնենք մեր VIM editor-ը։ Եվ այստեղ եկեք բացենք Party-ն, այստեղ search անենք և բացենք այն։ Եվ ինչպես տեսնում եք, այստեղ մենք արդեն պահպանել ենք մեր Ubuntu server-ը, եկեք այն load անենք և այստեղ այն կտպի մեր IP-ն, այստեղ ուշադիր եղեք, որ ձեր server-ը անպայման միացնեք virtual machine-ից և open անենք հիմա սա։ Եվ գրենք մեր username-ը և password-ը։ Եվ այստեղ ինչպես տեսնում եք, մենք հաջողությամբ միացանք մեր server-ին, եկեք սա clear անենք։ Եվ Ubuntu-ն ինստալացիա անելու ժամանակ VIM-ը ավտոմատ կերպով ինստալացիա է լինում։ Հիմա ես այստեղ մի քանի command-ներ ցույց կտամ, սրանք անպայման դուք պետք է սովորեք, որպեսզի կարողանաք հեշտությամբ աշխատել ֆայլերի հետ։ Հիմա եկեք տեսնենք, թե մենք այս պահին որտեղ ենք, այստեղ գրենք pwd, և այստեղ ինչպես տեսնում եք, մենք գտնվում ենք home/codetubes folder-ում, և այստեղ ls անենք և կտեսնենք, որ այստեղ ոչ մի ֆայլ չունենք։ Հիմա եկեք մեկ հատ ֆայլ ստեղծենք մեր touch command-ի միջոցով, և անվանում է այստեղ դնենք myfile.txt, touch myfile.txt, սեղ մենք enter, հիմա եկեք էլի ls անենք, և կտեսնենք, որ այստեղ մենք ունենք մեր ֆայլը։ Եվ հիմա եկեք clear անենք, հիմա եկեք տեսնենք, թե ինչպես կարող ենք այդ ֆայլը մենք բացել մեր VIM editor-ի միջոցով, այստեղ պետք է ընդամենը գրենք VIM, V-I-M, և մեր ֆայլի անվանումը myfile.txt, և սեղմենք enter, և ինչպես տեսնում եք, այս ֆայլը այս պահին դատարկ է, և այստեղ մենք ոչ մի գործողություն չենք կարող կատարել, այսինքն չենք կարող ոչ մի բան տպել, և որպեսի մենք կարողանանք տպել այս ֆայլի ներսում, մենք պետք է մեր ստեղնաշարի վրա i-ի վրա սեղմել, այսինքն այստեղ տպենք i, և դրանից հետո մենք արդեն կարող ենք տպել, ինչպես տեսնում եք այս ներքևի հատվածում, i գրելուց հետո այստեղ տալիս է insert, այսինքն insert mode-ն է սա, այսինքն մենք կարող ենք սկսել տպելը, հիմա այստեղ օրինակ գրենք hello world, և այստեղ կարող ենք enter անել, իջնել նոր տողեր, և մեկ այլ բան գրել, մենակ hello world, this is Arman, և հիմա նախ մենք պետք է փորձենք պահպանենք այս մեր գրածը, և դրա համար այն պահպանելու համար մենք պետք է նախ escape անենք, որպեսի մենք գնանք այսպես ասած command mode-ը, այսինքն երբ որ escape ենք անում, մենք այլևս ոչ մի բան այստեղ չենք կարող տպել, ուղղակի կարող ենք շարժվել տողերի վրայով, և դրանից հետո եթե մենք ցանկանում ենք պահպանել այս ֆայլը, մենք պետք է shift և վերջակետի վրա սեղմենք, սեղմենք shift-ը և վերջակետ, և ինչպես տեսնում եք այս հատվածում այն բերեց այս ներքևի հատվածում shift և վերջակետ, և որպեսի save անենք, այսինքն մենք պետք է write անենք այս ֆայլի վրա գրվածը, այստեղ պետք է գրենք w և սեղմենք enter, հիմա երբ որ այստեղ դուք դա անում եք, այստեղ ներքևում ինչպես տեսնում եք տալիս է myfile.txt 29 byte written, այսինքն մենք save արեցենք այս գրածը, սակայն մենք այս text editor-ի ներսում ենք հիմա, հիմա եթե ցանկանում ենք դուրս գալ այս մեր text editor-ից, էլի մենք պետք է այստեղ ուշադիր լինենք, որ մենք command mode-ում լինենք, այսինքն insert mode-ում չլինենք, և հիմա մենք այս պահին էլի command mode-ում ենք, և էլի այստեղ սեղմենք վերջակետ, և այստեղ գրմենք q, սա կոչվում է quit, և հիմա եթե enter անեմ, մենք դուրս կգանք այդ մեր text editor-ի ներսից, հիմա եթե ցանկանանք տեսնել, թե նրա ներսում ինչ է գրված, կարող ենք cat command-ը օգտագործել, այստեղ գրենք cat, և այստեղ գրենք myfile.txt, սեղմենք enter,
Եվ այն մեր տերմինալի հենց ներսում կտպի Hello World, this is Arman. Հիմա եկեք էլի բացենք այս մեր VIM editor-ը, էլի այստեղ գրենք VIM, եւ այստեղ գրենք myfile.txt, եւ ինչպես տեսնում եք, արդեն մենք կարող ենք սա edit անել. Հիմա եկեք ենթադրենք, ցանկանում ենք այստեղ եւս մեկ բան գրել, այստեղ կարող ենք էլի սեղմել i-ի վրա, սա insert mode-ն է, եւ այստեղ գրենք օրինակ updated. Այսինքն մենք սա թարմացրեցինք, այստեղ միշտ ուշադիր եղեք, ներքևում եթե դուք insert mode-ում եք, այստեղ գրած կլինի insert. Հիմա եթե մենք միանգամից ցանկանում ենք save անել եւ նաեւ դուրս գալ այստեղից, մենք այստեղ պետք է գրենք escape եւ այստեղ պետք է որպեսի գնանք command mode, դրանից հետո պետք է անենք shift եւ վերջակետի վրա սեղմենք եւ այստեղ գրենք WQ. Այսինքն write արա եւ quit արա. Հիմա սեղմենք enter, ապա դրանից հետո այն միանգամից write կանի եւ quit կանի։ Հիմա եթե ես այստեղ էլի գրեմ cat myfile.txt եւ enter անեմ, կտեսնենք, որ այն save արեց եւ դուրս եկավ մեր ֆայլի ներսից։ Հիմա այստեղ մենք շատ տարբեր գործողություններ կարող ենք կատարել text editor-ի միջոցով, սակայն սա չեմ ուզում վերածել VIM text editor-ի դասընթացի, ուղղակի մենք այս parse command-ները պետք է սովորենք, որպեսզի կարողանանք ֆայլերի ներսում նրա հետ աշխատենք։ Հետագայում, եթե դուք ցանկանաք օրինակ ինչ-որ կոդեր գրել եւ այլը կոդերում փոփոխություններ կատարել, լավ կլինի, որ ավելի հենց դի VIM editor-ի հետ կապված ինչ-որ մի հատ բլոգ գտնեք եւ բոլոր command-ները սովորեք։ Այստեղ ես ուղղակի եւս մի քանի հատ command ցույց կտամ, եկեք նախ մենք clear անենք սա։ Եվ էլի բացենք, այստեղ գրենք VIM, եւ այս դեպքում եկեք հիմա էլի բացեմ ին ֆայլը, եւ այստեղ եկեք search անենք, որոնում կատարենք այս ֆայլի ներսում, օրինակ դրա համար մենք պետք է գնանք escape mode, այստեղ esc-ի վրա սեղմեք escape-ի, եւ այստեղ դրեք slash, եւ ինչպես տեսնում եք, ներքևում այն կտա այս մեր slash-ը, եւ հիմա եկեք search անենք, այստեղ օրինակ եկեք գրենք Arman, եւ ինչպես տեսնում եք, այն ավտոմատ կերպով ցույց է տալիս այս մեր Arman-ը։ Հիմա եթե enter անենք, այն կբերի մեր կուրսորը, այսինքն կտեղադրի այդ մեր Arman-ի սկզբում, եւ մենք կարող ենք հեշտությամբ գտնել եւ օրինակ update անել այստեղ։ Օրինակ եթե այստեղ Arman-ը մի քանի անգամ է կրկնվում, այստեղ հիմա եթե ես էլի escape անեմ եւ այստեղ դնեմ slash եւ էլի գրեմ Arman, ապա ինքը գտնի առաջի Arman-ը եւ enter անեմ, այն կբերի այնտեղ։ Հիմա եթե ես ցանկանում եմ գտնել նաեւ հաջորդ Arman-ը եւ տեղափոխվել այնտեղ, այստեղ n-ի վրա, n կնոպկայի վրա կսեղմեմ իմ ստեղնաշարում եւ այն կուրսորը կբերի հաջորդ Arman-ի վրա այստեղ, եւ եթե ցանկանում ենք այս դուրս գալ այս search-ից, էլի escape-ի վրա սեղմենք, եւ կարող ենք էլի i-ի վրա սեղմել insert mode գնալու եւ update անելու այս հատվածը նույնպես։ Հիմա այստեղ մենք շատ հաճախ ունենում ենք շատ երկար տողեր գրված, եւ եթե ցանկանում եք ամբողջությամբ այդ հենց տողը ջնջել, այլ ոչ թե ինչ որ տարար տար այստեղ ջնջումներ կատարենք, դրա համար մենք պետք է գնանք այստեղ escape mode-ը եւ գանք այդ տողի սկզբնական մասը, օրինակ այստեղ, եւ D ստեղնաշարի այդ կնոպկայի վրա երկու անգամ սեղմենք D-ի վրա, եւ ինչպես տեսնում եք, այն ջնջեց, այստեղ օրինակ դատարկ տողերը շատ հարմար է դրանով ջնջելը, սակայն հիմա եթե ցանկանում եք դուք դուրս գալ, այստեղ կարող եք escape-ի վրա սեղմել, դնալ վերջակետ եւ quit-ի quit այստեղ q գրել եւ enter, եւ այստեղ ինչպես տեսնում եք, այն ասում է, որ դուք փոփոխություններ եք կատարել այս ֆայլի ներսում, եւ այն ասում է, որ կամ save արեք այն, կամ այս մեր բացականչական նշանը դրեք, այստեղ կդնենք escape եւ կդնենք վերջակետ եւ կգրենք q, եւ դրանից հետո այստեղ կդնենք այս բացականչական նշանը։ Եվ այսքանով մենք սահմանափակենք այս դասընթացը, այստեղ ես էլի չեմ ուզում շատ խորանալ այս մեր VIP text editor-ի ֆունկցիաների մեջ, մենք ուղղակի միշտ այս editor-ը կօգտագործենք հետագայում, որպեսզի աշխատենք մեր այդ ֆայլերի հետ։